հարևանի երեխան, ինչպես էր հայրը գուրգուրում իր որդուն, զգում է ուրեխում մեջ ինչ-որ կարոտություն կա։ 10 տարեկանում նոր հասկացա, որ պիտի հորից ա։ Կարելի ասել, նրա մեջ մի հրեշ է թաքնված։ Ես հա գործ կճարեմ, ամեն ինչ կարգավորեմ, կամ գնացում է գնալ է նորից դատապարտվում։ Գալիս է տուն, փորձում է ձեր բարձրացնել մորս վրա, նույնիսկ ինձ էլ էր ծեծում։ Ամուսնացաք, տղան դարձավ 16-15 տարեկան, ծնվեց երրորդ երեխան, նոր հասկացաք, ով էր ձեր ամուսինը։ Դեմ, եթե կինը անմարդ մնում է, շատ ներողություն կնոջը, ինչքան էլ ուզում ես, հազար ու մի բաներ են ասում։ Այսինքն ձեր անունի մասն էիք մտածում։ Հա, եթե մարդի օյակ վաղ չեն կերեմ, որովհետև ինքը խմած է լինում, երգասեր խմած է։ Ինչ էր էսով 10 տարի անց գնացիք սկեսուրի տուն։ Մամ ջան, խնդրում եմ միանալ, ինքը մի գուցե կփոխված կլինի էլի։ Երնել Թոյրամար երնի հանցագործ կյանքը ուզում, թե նոր լավ կյանք ինքը գիտի, բայց մեզնից հեռու։ Լքվածները Սասունիքից այսօր երեկոյան 20:30-ին կիսաբաց լուսամուտներ հայկական հեռուստատեսության Deep Mac Talk Show-ն միայն ATV-ի եթերում։ Եթերից հետո հաջորդ առավոտն է տեղի ունենում այս տեսագրությունը։ Ապրես, շատ լավ եմ, քեզանից հետո մենք շատ լավ ենք։ Շատ առաջին արձագանքները, առաջին օգնություն, ինչ որ մենք այստեղ ենք տեսնում, մթերքներ, սնունդ, վերհեռուստադիտողի, լավ բարի մարդկանց արձագանքների տեսքով գումարներ էլ եմ բերել։ Ինչո՞ս ես ինչի պիտի գայի ձերքն առաջին հերթին։ Ձուխով քիսալար։ Բա, բերել եմ։ Ես ձեզանից մեծապատի շնորհակալ եմ, ինչ օգնեցիք, թող Աստված ձեր ընտանիքին, ձեր երեխեքին հասնի Աստված։